Դբրրանոցին բաժայ վսեմ Բարելույս բոլորին, բոլորիդ մաղթում եմ առողջություն, ես գրասենյակում եմ, մենք աշխատում ենք հաղթանակի ուղությամբ, բարի օր բոլորին, մենք ամեն ինչ կհաղթահարենք։ Մինչ Զելենսկին Վաշինգտոնից հասել է Կիև և տեղեկացրել է այդ մասին, ԱՄՆ Սենատը հաստատել է եկող տարվա բյուջեի նախագիծը մոտ $1.7 տրիլիոն, որից 44.9 միլիարդ դոլարը կտրամադրվի Ուկրաինային որպես օգնություն, մեծ մասը 28.4 միլիարդը ռազմական կարիքների համար։ Այսօր երեկոյան էլ բյուջեի նախագիծը քվեարկության կդրվի ներկայացուցիչների պալատում, վաղը այն կստորագրի նախագահ Բայդենը։ Նախորդին էլ Բայդենը Ուկրաինայի նախագահին Սպիտակ տանը ընդունելիս հայտարարել էր գեր զոր և գեր ժամանակակից Patriot Zenit-ի արտիրային համակարգերը Ուկրաինային դրամադրելու մասին։ Ռուսաստանի նախագահը սակայն պնդում է, այդ համակարգերը հին են և հեշտորեն կհայտնվեն ռուսական բանակի թիրախում։ Ну, а что касается Patriot-ов, это достаточно старая система, и она не работает так, скажем, как наша S-300. Ինչ վերաբերում է Patriot-ին, դա բավականին հին համակարգ է և այն չի աշխատում, ինչպես ասենք, մեր S-300-ը։ Նրանք դա իզուր են անում, դա միայն ձգձգում է հակամարտությունը։ Это просто затягивание конфликта, вот и всё. Ավելին, Պուտինը երեկ պնդել է, թե ուկրաինական զենքն արդեն վերջացել է կամ մոտ է վերջանալուն, իսկ Ռուսաստանում ոչ միայն զենք կա, այլ կա անհրաժեշտ չափով զենք արտադրելու հնարավորություն ու ներուժ։ Երեկ Պուտինը նաև անսպասելի հայտարարություն է արել, ասելով, թե Ռուսաստանը ուզում է հնարավորինս արագ վերջացնել պատերազմը Ուկրաինայում և չի հրաժարվում Կիևի հետ բանակցություններից, ընդ որում Ռուսաստանի նախագահը օգտագործել է պատերազմ բառը, մինչդեռ ռուսաստանցիներին դատում են, երբ ռազմական օպերացիայի դեպքում այդ բառն են օգտագործում. Наша-то цель не раскручивать этот маховик военного конфликта, а наоборот закончить эту войну. Мы к этому стремимся. И будем стремиться. Պուտինի մամուլի քարտուղարը այսօր բացատրել է լրագրողներին, թե խոսելով պատերազմի ցանկալի արագ ավարտի մասին, Ռուսաստանի նախագահը նկատի է ունեցել, որ ռուսական բանակը արագ կհասնի իր նպատակներին. Առաջին հերթին խոսքը հատուկ ռազմական գործողության արագ ավարտի մասին է, հասնելով այն նպատակներին, որոնք դրել է Ռուսաստանի Դաշնությունը. Ամեն դեպքում Կրեմլի ղեկավարը երեկ նորից խոսել է հնարավոր բանակցություններից, կրկին պնդելով, թե ռուսական կողմը բանակցություններից երբեք չի հրաժարվել։ Вооружённые конфликты заканчиваются так или иначе какими-то переговорами на дипломатическом треке, а мы не отказывались никогда. Это Այնուամենայնիվ, վաղ թե ուշ, իհարկե ցանկացած կողմ, որը գտնվում է կոնֆլիկտի մեջ, նստում է եւ պայմանավորվում։ Որքան շուտ այդ գիտակցումը հասնի մեր հակառակորդներին, այնքան լավ։ Մենք բանակցություններից երբեք չենք հրաժարվել։ Мы-то от этого никогда не отказывались. Միևնույն ժամանակ Կրեմլը Ուկրաինա ներխուժման սկզբից ի վեր երբեք չի ասել, թե պատրաստ է զորքերը դուրս բերել օկուպացված ուկրաինական տարածքներից, իսկ Կիևի համար սա բանակցությունները վերսկսելու նախապայման է։ Նախորդին Վաշինգտոնում նախագահ Զելենսկին կրկին խոսել է այս մասին, շեշտելով, թե ռուսները պետք է դուրս գան նաև Ղրիմից։ Այդուամենայնիվ Ուկրաինայի իշխանություններն աշխատում են Ռուսաստանի հետ խաղաղության հասնելու ծրագրի վրա, և այն կարող է ներկայացնել 2023-ի փետրվարի վերջին, հայտնում է Wall Street Journal, հղում անելով եվրոպացի և ուկրաինացի անանուն դիվանագետների։ Ըստ ԱՄՆ-ի և Ուկրաինայի պաշտոնյաների, ինչպես նաև ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների, Կիևի դիրքորոշումը ցանկացած հնարավոր բանակցություններում կախված կլինի մարտի դաշտում նրա դիրքերից, ուստի Կիևը ցանկանում է մինչև հնարավոր բանակցությունները հասնել ռազմական հաղթանակների, գրում է թերթը։ Սեպտեմբերին մեծ 20-ակի գագաթնաժողովում Զելենսկին ներկայացրել է 10 կետից բաղկացած խաղաղության բանաձև, ռուսաստանի հետ բանակցությունների վերսկսման համար դրա հնչեցրած պայմաններից է Ուկրաինայի տարածքային ամբողջականության վերականգնումը, միջուկային ռադիացիոն, էներգետիկ և պարենային անվտանգությունը, բոլոր գերիների ազատ արձակումը և ռազմական գործողությունների դադարեցումը։ Վերջերս էլ Ուկրաինայի նախագահը կոչ արեց այս ձմռանը գլոբալ գագաթնաժողով գումարել Կիևի բանաձևը իրականացնելու համար։ Իսկ մինչ այդ մարտերը և ռմբակոծությունները շարունակվում են, հատկապես թեժ Դոնեցկի մարզում, որտեղ իրավիճակը էապես չի փոխվել, Բախմուտ քաղաքը, որտեղ մի քանի օր առաջ այցելել էր նախագահ Զելենսկին, մնում է Ուկրաինայի ացիների վերահսկողության տակ։